Մեր տարածաշրջանում խաղաղությունն ու կայունությունը շարունակում են մնալ Հայաստանի առաջնահերթությունների շարքում՝ Աբի Սողոմոնյան։ Պարույր Հովհաննիսյանը Տնտեսական և սոցիալական խորհրդի նիստում ներկայացրել է Հայաստանի դիրքորոշումն էներգետիկ և առևտրային ռիսկերի վերաբերյալ։ Դեսպան Նարեկ Մկրտչյանը հանդիպել է The James Madison Institute-ի փոխնախագահի հետ։ Մայիսի 19-ից 23-ը Հայաստանում կանցկացվի աշխարհի ամենամեծ և հեղինակավոր գինու համտես մրցույթը՝ Concours Mondial de Bruxelles-ը։ Օվերչուկն ու Մուստաֆաևը քննարկել են փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցեր։ Մոսկվան և Վաշինգտոնը շատ ինտենսիվ շփումներ են վարում՝ Ռյաբկով։ Ռուսաստանի տարբեր շրջաններում հայտնել են գործարաններում հրդեհների մասին։ Վլադիմիր Պուտինը մայիսի 19-ից 20-ը կայցելի Չինաստան։ Միացյալ Նահանգների կողմից Իրանի ծովային շրջափակումը շարունակվում է։